Հետաքրքրությունը չեն կարող օրգանիզմի համար անցնել անհետևանք։ Վնասը նվազագույնի հասցնելու բավագույն տարբերակը առողջարանն է։ Վերականգնողական կենտրոնի սանատոր կուրորտային բաժինն ընդամենը մի քանի օրվա ընթացքում ձեզ կվերադարձնի կյանքի սովորական ռիթմին ու կօգնի հաղթահարել հոգնածությունը։ Առողջարանի պայմանները գերազանց են, սկսած սենյակներից մինչև սնունդն ու բուժման մեթոդները։ Տարիներ առաջ, երբ որ Սովետական Միության նախկին սանատոր կուրորտային համակարգը փլուզվեց, այդ շուկան բաց էր մնացել և մեր կենտրոնը վերցրեց իր վրա այդ բացը։ Այսօր մենք նախկին Սովետական Միության տարածքի ցանկացած լավագույն բնական ուժիչ ցեխերը և ջրերը մենք բերում ենք Մեզնուտ և այստեղ կազմակերպում ենք ամենահնարավոր լավագույն պրոֆիլակտիկ առողջապահական միջոցառումները։ Չբավարարվելով դրանով, փորձել ենք նույնիսկ դուրս գալ Եվրոպա և այնտեղից բերել այն բնական ուժիչ բոլոր ջերերը, որոնք որ այսօր մեծ հեղինակություն են ամբողջ աշխարհում։ Չեխոսլովակիայից Կարլովի Վարի բոլոր աղերը, Մերիալցովի աղերը, Ֆորստենստայն, բելգիական լավագույն կուրորտային աղերը, դիերգը բնականաբար չմոռանալով և մեր հայրենական այն բոլոր բուժիչ ինչ-որը, որ մենք ունենք մեր բնածին, մեզ բնական ունեցած հարստությունները օգտագործելով համատեղ։ Ցեխաբուժության նպատակով օգտագործվում են տեղական տորֆերը և ղրիմի սակի լճից բերված ցեխը։ Արյան շրջանառության կարգավորման լավագույն ձևերից մեկը ջրաբուժությունն է։ Այն կենարար ազդեցություն ունի նաև նյարդային համակարգի խանգարումների, մաշկային հիվանդությունների դեպքում և ընդհանրապես ջուրը հղկում է մարմինը։ Այնպես որ այդ ամենից հետո վայելեք շոգեբաղնիքը, թարմացեք հրաշալի այս լողավազանում և վերջապես հանգստացեք հարմարավետ սենյակներում։ Մեկ շաբաթ անց հոգնածությունից ըստահաբար նշույլ անգամ չի մնա։ Վերականգնողական միջազգային կենտրոնն այսօր լիարժեք համապատասխանում է իր անվանը և պատրաստ է օգնության ձեռք մեկնել յուրաքանչյուրին, անկախ ազգությունից, ֆիզիկական վիճակից կամ սոցիալական դիրքից։ Մոտեցումը և ուշադրությունը բոլորի հանդեպ նույնն է. Ջերմ ու պատրաստական։ Ցտեսություն։